Զաքարիայի մարգարեությունը գլուխ 14-րդ 5-ից 11 համարներ։ Պետք է լծվիմ լերների ձօրը եւ լերների այդ ձօրը պիտի տարածվի մինչեւ ասայել ու կծվի նրան։ Պիտի լծվի այն բեսին շպեսլից վեց երկրաշարժից Հուդայի երկրի արքա Օզիայի օրերին։ Այն ժամանակ պիտի գա ու հասնի ին դերաստվացը։ Եվ բոլոր սրբերը պիտի լինեն նրա հետ։ Այնը լույս չի լինելու, այլ լինելու է ցուրտ ու բարձր։ Դա պիտի լինի մի ընտiroջ այդնիոր, ոչ ծերek պիտի լինի եւ ոչ էլ գիշեր, այլ լույս պիտի լինի մի Ինգրեգոյան։ այն Այնը Գենթանի յուդա բախելու Երուսաղեմում։ Նրա մի կեսը պիտի հոսի դեպի արչևի ծովը նրա մյուս ես է դեպի հետևից ովը եւ այդպես է լինելու ամառ ու գարուն տերը թակավոր պիտի լինի ամբողջ երկրի վրա այնորը տերը միակը պիտի լինի եւ նրա անունը պիտի լինի միակը ամբողջ երկիրը անապատից պիտի վերածվի դաշտի գաբայից մինչև ռեմոն իերուսաղեմի հարավային կողմը հրամը պիտի մնա ի ստեղը Բենյամինի դրниц մինչև араքին դուրը, մինչև անկյունների դուրը, անամայելի աշտարակից մինչև թակavorի անձանները։ Նրա մեջ պիտի բնակվեն մարդիկ, այլևս նոսվ կཅի լինելու, եւ Երուսաղեմը պիտի դառնա հուսալի։ Պորուս Արաքալի թոխը Փիլիպեցիներին Գլուխ 2, 5-11 համարներ։ Ձեզանից յուրաքանչյուրը ո՞թոք որի այն ինչ որ կա Քրիստոս Հիսուսի մեջ, որը աստու երբարան խովեր, բայց Աստուն հավասար լինելը հապշտակություն չի համարեց, այլ իր անձը ողնայնացրեց ծառայի երբարան քարնելով մարդ կանց նման լինելով եւ մարտու կերպարան խով խոնարեցրեց ինքն իրեն հնազանդ լինելով ինչեւ մահ եւ այնэл մահվան խաչի վրա դրա համար էլ Աստված նրան առավել բարձրացրեց եւ նրան շնորեց մի անուն որ վեր է քան ամեն անուն որբեզի Հիսուս Քրիստոսի անունով խոնարվի ամենցունկ լինի թե երկնավորների թե երկրավորների եւ թե սանդարամետականների եւ ամեն լեզու խստովանի թե Հիսուս Քրիստոս Տեր եւ փարս հայրաստու Հիսուս Քրիստոսի Սուրբ Ավետարան Ըստ Հովաննեսի գլուխ 19-րդ 16-ից 22 համարներ Այն ժամանակ Հիսուսին հանձնեց նրանց ձերքը, որเปզի խաչեհանվի։ Եւ նրանք առան Հիսուսին եւ տարան։ Եւ խաչապայտը նա ինքն էր վերցրել եւ բարձրացնում էր այնտեղը, որի անուններ գագատ, իսկ եբրայերեն կոչվում էր գոգոթա, որտեղ եւ խաչեհանեցին նրան, ու նրա հետ երկու ուրիշների, այս եւ այն կողմից։ Իսկ մեջտեղում Հիսուսին։ Պիղատոսը մի տախտակ էl գրեց եւ դրեց խաչի վրա եւ գրված էր. Հիսուս Nasıvրեցի հрьяաների Թակավոր։ Այդ տախտակը հрьяաներից շատերը կարդացին, որովհետեւ այնը, որ Հիսուս խաչվեց, քաղաքին մոտ է։ եւ գրված էր եբրայերեն, լատիներեն եւ հոնարեն։ Հռեաների քաղանայապետները Պիգատոսին ասացին. «Mi գրիջ հռեաների թակավոր, այլ ինչն ասաց. Թակավոր եմ հռեաների»։ Պիգատոսը պատասխանեց. «Ինչ գրեցի, գրեցի»։